նոր զենք է ձեռք բերվել հակաօդային պաշտպանության, ռադիոէլեկտրոն պայքարի օդային, և ինչը սա մեր բանակի մարտունակությունը բարձրացրել է, և ամենակարևոր խնդիրը և պատասխանը ձեր հարցին, դա է, որ այսօր նույնիսկ շփման գծում զինադադարի խախման դեպքերը կրճատվել է։ Դա ուղղակի կապ է մեր բանակի մարտունակության, և դա եղել է զինադադարից ի վեր մինչ այսօր մեր բանակը հզորացել է և հզորանալու է, որտեղ դա ամենակարևոր պետության խնդիրն է ապահովել ռազմաքաղաքական բալանսը։ Պոն Հարությունյան, քննադատներ իշխանությունների թերահավատորեն են մոտենում նոր իշխանությունների քաղաքականությանը կապված զինված ուժերի հետ, ձեր դիրքորոշումը ինչպիսին է։ Ճիշտ է, դիրքորոշումը ո՞րն է, եթե մենք հստակ տեսնում ենք, որ մի տարվա ընթացքում բանակի բյուջետը ավելացել է 28%-ով, ձեռքաբերվել տարբեր զինատեսակներ և լրջագույն զինատեսակներ, որ ասենք թե հակաօդային պաշտպանության տոր համակարգը որ ձեռքաբերվել, դա հստակ թույլ չի տալիս, որպեսի Ադրբեջանի օդուժը կարողանա գործել էֆեկտիվ հիմա և պատերազմի սկսման ընթացքում։ Այնպես որ այստեղ մենք տեսնում ենք, գիտեք ինչ, բանակի հզորությունը կապված առաջի հերթին նաև ֆինանսավորման հետ, մենք տեսնում ենք, որ աչքա, բացի նրանից դուք շատ լավ գիտեք, որ փողը հատկացվել, որպեսի մարտական ծառայություն իրականացնող զորամասերում բարելավեն կենցաղային պայմանները։